Շնորհավորում եմ բոլորիդ։ Այսօր ձեր օրն է։ Ունեք տոնի զգացողություն։ Շատ խորհրդանշական է, որ ուսանողների միջազգային օրը մենք անցկացնեինք ակադեմիական քաղաքում ուսանողների հետ եւ այստեղ ներգրավել էինք պետական բուհերի ուսանողներին։ Միասին քննարկեցինք ծրագրի շատ մանրամասներ եւ ուրախ եմ, որ տարբեր հարցեր կային, ինչը ցույց է տալիս, որ հետաքրքրվածությունը ծրագրով իսկապես մեծ է եւ ուսանողների դիտանկյունը լսելը շատ կարեւոր է, որովհետեւ ուսանողն է, որ այս տարածքի ամենակարևոր շահառուն է եւ շատ կարեւոր է հասկանալ ինչպես անել, որպեսզի ակադեմիական քաղաքը իսկապես լինի ուսանողակենտրոն միջավայր եւ կարծում եմ, որ այսօրվա մեր հանդիպման մասնակիցները շատ կարեւոր դիտարկումներ արեցին։ Ակադեմիական քաղաքի գաղափարը բավականին հետաքրքիր է եւ կարծում եմ շատ դրական է նրա միտվածությունը ավելի լավ ապագա ձևավորելու համար։ Ծրագիրը շատ լավ էր մշակված, հաշվի էին առնված բոլոր կետերը, որոնք կարծում եմ պիտի որ մտահոգեն ուսանողությանը, ինչպիսիք են օրինակ տրանսպորտը, բազում զբաղվածությունները, ֆակուլտետները եւ այլն։ Շատ ուրախ եմ, որ գալիք սերունդներին եւ ուսանողությանը հնարավորություն է տրվելու ուսանելու նման առաջադեմ համակարգում։ Որպես ուսանող շատ մեծ ոգևորվածություն ունեմ, քանի որ մեր երկրի համար մեծ ներդրում է սա։